Չիչիլակ ծառի տեսք ունեցող ծիսական առարկա է, որը պատրաստվում է Նոր տարվա համար, այցելությունների և միմյանց շնորհավորելու նպատակով։ Այն տարածված է եղել Արևմտյան Վրաստանում։ Գոյություն են ունեցել չիչիլակի մի քանի տեսակներ, որոնցից հատկապես կատարելագործված է համարվում գուրիական լավինա չիչիլակը։ Չիչիլակը պատրաստում էին պնդուկի հաստ ճյուղից։ Ճյուղը նախ տաքացնում էին ավելի ճկուն դարձնելու համար, ապա մաքրում էին կեղևից և սուր դանակով ներքևից դեպի վեր սկսում էին բարակ շերտերով փայտի թելիկներով քերել։ Այդ փայտե թելիկները ծայրից մինչև մեկ գոչ հեռավորությամբ անընդմեջ ծգում էին և ծալում էին։ Վարպետը յուրավոր երկար թելիկներ էր կտրում ու ծալում, դրանք անվանում էին չիչիլակի կամ վասիլայի մորուք։ Ծալված թելիկները կրկին ամրացնում էին հիմնական ձողին և արդյունքում ստացվում էր ծառի նման մի առարկա, որի ստորին մասում տեղադրում էին կանգնակ, վերևի հատվածը նախաձև ճեղքում էին և այնտեղ խաչի տեսքով տեղադրում էին սրածայր փայտիկներ, որոնց ծայրերին անցկացնում էին երկու նուռ կամ խնձոր։